հայրիկիս եմ նկարում, որ ինքը զոհվել է, ուրախ թռնում է, հրեշտակ եմ իրան նկարել։ Որ ինքը ուրախ թռնում է օդով։ Օդով դինում է։ Մենք իրան շատ ենք կարոտում միշտ, որ մեր տուն հյուր է գալիս, իմ մամաս լացումա, պատնումա, պապային հիշումա, լացումա, բայց ես միշտ իրա մոտ գալիս եմ ու իրան հանգստացնում եմ, ասում եմ մի լացի մամա ջան, միշտ կողքին մեր պապան կա։ Գևորգին նման ասմանա իմ աչկերս, տես ես քո Գևորգն եմ, մի օր վերցրես դուխին, փչես Գևորգին, ասում ամամ, տես Գևորգի հոտն էլ ա գալիս, մի լացի էլ չլացես, այն որ երեխեքն են ինձ բուժում, այն որ երեխեքն են ինձ ուշ տալիս, իրոք դա տենց ա, երեխեքի շնորհիվ ենք մենք կարողանում շարունակել ապրել։ Ալինայի և հայրիկի Գևորգ Գասպարյանի առաջին երկար բաժանումն է։ Սովոր էին առավելագույնը 15 գործ տեսնել, երբ դիրքերում էր, հերթափոխի, բայց ոչ այսքան երկար։ Ինքը միշտ ասում էր, որ ինչ է լսես, ինչ է տեսնես, չհավատաս, ես միևնույն է գալու եմ։ Եկավ, իհարկե եկավ, նես չի, որ չեկավ, եկավ, բայց չմնաց։ Գևորգ Գասպարյանը մարտունի 3 զորամասի գումարտակի շտաբի պետն էր, Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համասարանն ավարտելուց անմիջապես հետո էր տեղափոխվել մարտունի։ Արցախը Գևորգին հարազատ էր, Աբովյանում ծնված տղայի մանկությունն անցել էր Շուշիում, մոր ու քրոջ հետ էր տեղափոխվել, երբ դեռ 6 տարեկան էր։ Իսկ 6-րդ դասարանից սեփական ցանկությամբ միջնակարգ դպրոցը փոխարինեց Երևանում գտնվող փոքր մհեր կրթահամալիրով, տանից, մորից ու քրոջից շատ հեռու։ Շուշիից Երևան ընկած ճանապարհը երկար էր տիկին Գյուլնարայի համար, որ ավելի հաճախ գնար որդուն տեսության, հիմա չգնացած օրերի համար է ափսոսում։ Դժվարանում էի գալ, ծայրը ծայրին հասցնում էի աղջիկս ընդեղեր, չէի կարում միշտ գայի, արձակուրդին ինքն էր գալիս։ Աշխատում էի կնդա։ Հա, հացիփուր էի մտել, աշխատում էի, հետո 2004-թվին արդեն, չէ, 3-թվի վերջերին աղջիկս ամուսնացավ, ես եկա Հայաստան։ Երևանում տուն վարձեցի, քանաքեռում, համ տղայիս էի մոտիկ շուշուտ գնում էի, տեսնում էի, համ էլ աշխատում էի, ռայկոմում էլի հացիփուր կար, այդտեղ 10 տարի աշխատեցինք։ Հետո էլի Արցախ էին գնալու, բայց այս անգամ նրանց հետ էր նաև Մարիամը։ Դեռ ուսանող էր Գևորգը, որ ծանոթացավ մոսկվայաբնակ Մարիամի հետ, մարտունին դառնալու էր իր ու Մարիամի նոր տունը։ Միացանք իրար ու ես էլ միանգամուց Ռուսաստանից ոնց որ եկա ու գնացի միանգամուց մարտունի արդեն, ու այնտեղ 8 տարի միասին ապրեցինք։ Երբեք չեմ մտածել, վայ դժվար է, վայ թողել եմ, Ռուսաստան եկել եմ, չնայած կողմից բոլորը տենց էին ասում, ասում էին ոնց, բան, Մոսկվայից եկել ես, Հայաստան, դաժե Հայաստան չէ, Ղարաբաղ, ասում էի ինձ համար դա ոչ մի նշանակություն չունի էլի, չգիտեմ, ինքը կար ինձ համար ու վերջ, վսյո։ Ես մենակ իրան էի տեսնում։ Երջանիկ 8 տարիների վերջին ամսվա մասին պատմելիս ժպիտը վերադառնում է Մարիամի դեմքին։ Մենք օտպուսկում էինք, մենք երջանիկ էինք, մենք վայելում էինք մեր օտպուսկը։ Այդ ու անցյալի ամեն մի օրն իր այսօրն են դարձել, անցյալն արդեն հարյուրավոր անգամ է վերապրել։ Ինքը շատ ռոմանտիկ էր, միշտ մեզ սյուրպրիզներ էր անում, միշտ բուկետով գալիս էր տուն, չգիտեմ, հացը դնում էի սեղանին, ասում էի Գև, եկել ես, սոված ես, ամբողջ օրը ես իմ կերել ես, չես կերել, արի նստի հաց կեր, հետո ասում էր չէ, սպասի երեխեքի հետ մի քիչ խաղանեմ, հետո կուտեմ, դու կտանես, կքնացնես, ես կնստեմ, կուտեմ։ Ինքը անգամ հաց ուտելու վրա ինքը ափսոսում էր իր ժամանակը։ Պատերազմից մի շաբաթ առաջ եկավ, ասեց, բերեց մի 3 հատ հեռախոս, այս վերջի հեռախոսներից 2020 թվի, ասեց, ընտրի մեկը, ասեցի Գևորգ, էս ինչ է, ասեց, էսի քո ծննդի նվերն է, չնայած ծնունդս հունվարին է, ասեցի խի էս կամ շուտ, սպասի գոնե հունվարը կգա, գոնե այդ ամսում կառնես, էլ ասեց, միշտ ոնց որ երևի զգում էր, չգիտեմ, չեմ կարասեմ, ինքը խի այդպես արեց, ինչի մասին էր մտածում այդ ժամանակ,
ասես, չէ, հիմա եմ ուզում անեմ, ոչինչ, ասում էր, ոչ մեկին չասես, ծննդի օրը կասես ամուսինս ինձ հեռախոսանվիրել։ Գևորգի արձակուրդի վերջին օրը սկսվեց պատերազմը։ Վերջին օրը նախատեսել էին հյուրերի հետ պտտվել Շուշիում, բայց չհասցրին։ Մարիամին ուղարկեց թաքստոց, ինքն էլ գնաց դիրքեր։ Վերջին գնալն էր։ Ես ասել եմ, չէ, ես դուրս չեմ գա քաղաքից, որտեղ դու ընդեղ էլ մենք։ Մարիամը 7 օր սպասում էր, մտածում է պատերազմը կավարտվի ամուսնու պնդմամբ ու երեխաների համար։ Միայն պատերազմի 7-րդ օրը տեղափոխվեց Հայաստան։ Ամենառավոտ Գևորգի հանգիստ ձայնը վստահեցնում էր, ամեն ինչ լավ է լինելու։ Պատերազմի 34-րդ օրը, նոյեմբերի 3-ին, այդ ձայնը լռելու էր։ Ասում էր, թող Ալինան ամենառավոտ, երբ աչքերը բացում է, զանգի ինձ։ Զանգի ինձ, ասի բարի լույս խոսքի։ Ու Ալինան միշտ զանգում էր էլ երեխեն, ու ամսի 3-ին վերջի անգամ, կարելի ասած, Ալինայի հետ ինքը խոսաց է։ Վերջին անգամը, որ զանգել էի, ինքը ինձ ասել էր, անջատի ես քեզ հետո կզանգեմ, բայց այդպես էլ չզանգեց։ Զանգերն անպատասխան էին մնում ընտանիքի մեծացող տագնապի և ձգձգվող անորոշության արանքում, Գևորգը հերոսական պայքար էր մղում։ Առաջի վիրավորում ինքը ստացել է դնչի ծնոտից, էլի։ Ու այդպես ժամուկես, համարյա 2 ժամ ինքը բույը շարունակել է, հետո ինքը կոորդինատները ասել է, այդ տանկեր են շարված եղել դեմը, ոնց որ շրջափակման մեջ են եղել, հետո էլ ոնց որ ինքը երևի ուշագնաց ա եղել, քանի որ արնակամ ա եղել, հետո որ սկորեն, կանչեր սկոր ու մեքենա, ոնց որ եկելա, որ իրան հանի ընտեղից, ընտեղ ասում են սնայպերը եղել ու սաղինել, ոնց որ կպել է, էլի կրակել այդ սնայպերը ու երկրորդ վիրավորում ինքը գողից ստացավ։ Ոսկոր այլ է թուրքի կոկորդին, ոնց որ դիպուկահարը կրակել է, իրան մի հատ լեջենանտա հետ եղել, բուժակին։ Մարտական ընկերների, հրամանատարի, անծանոթ զինվորների պատմասներն են այսօր ընտանիքի անդամները խճանկարի նման ամեն օր հավաքում, ումից ինչ հնարավոր է։ Մարտունի քաղաքապետներ եկել, լիքը շնորհակալություններ ասեց այդ Արցախի, որ իմ տղու ու իր նմանների շնորհիվ տանկերը չմտան Մարտունի, Մարտունին չհանձնվեց։ Մի քանի օր հետո մարտակի հրամանատարներ եկեն նորից, ընկերներն էին եկե, պատմում են ու չգիտեմ, ու որ կարելի էր փրկեր, ինքը չթող է, որ իրան փրկե, որ ավել կորուստ չտան, որ ավել որ զոհ չտան, ինքը չթող է մոտենան իրան։ Պատերազմի ժամանակ Գևորգի կյանքի գնով պաշտպանված դիրքերը կան, միայն թե Գևորգն էլ չկա այդ դիրքերում, իր զորամասում էլ չհասցրեց գումարտակի հրամանատար լինել, արձակուրդից հետո պիտի նշանակվեր։ Ինքը ում հետ գնացել է, այդտեղ ոչ մեկ չի վերադարձել, այն որ կարելի ասած մի քիչ լավ վիճակում Գևորգն է վերադարձել այստեղ։ Խոստացված վերադարձներ, ընտանիքը Գևորգի վիրավորվելու մասին հաջորդ առավոտյան էր իմանալու, երբ կոմայի մեջ Երևան էին տեղափոխում։ Ամսի 6-ին ասացին, որ էլ չկա Գևորգը, գոնե հասցրեցինք տեսնենք,
Մեկ ամտացում էի, որ կհաղթարի, չգիտեմ ես, ասում է ինքը ուժեղա, ինքը կհաղթարի, գլխով հասկանում ես, բայց չես ուզում ընդունես, չգիտեմ, միշտ ինքը շատ ուժեղ էր։ Երազի նման այս ամեն ինչը, կարոտից խելագարվում ենք, մեզ թումը կարող այլի, ինչ-որ հրար, բայց ախր ես ձերքերով ես տեսել եմ, շոյել եմ իրան, գիտեմ, որ չկա։ Ես Գևորգին բաբշե Երազիս մեջ չէի տենում, ինքամ էի լացում, ամբողջ օր ասում էի, խի չի գալիս, գոնե Երազիս տեսնեմ, ցաղ աշխարհը տեսնում էր իրան Երազի, ինքամ էի կանչել են, որ Երևիս ուզվեց, ասես, լավ է գնամ սրանից, բրծում չկա։ Ու այսքան վաղտ ինքը ընդամենը երկու անգամ եկել Երազիս, ես ասում եմ, գոնե արի, գոնե զգամ կողոսես, չգիտեմ, գոնե հուշերով, երազներով ես իմանամ գիշերը ինքը եկավ։ Համակերպվել հնարավոր չէ, որդու կարոտած հարցերին դիմանալը անհնար։ Ալինան էլ հարցեր չի տալիս, գիտի, հայրիկը տուն չի գալու։ Ինքը, որ առանց հայրը մեծացել, ճիշտ ասած, ինքը միշտ երազել է, որ պիտի տղա ունենա, որ ինքը այնինչ իր հորից չի ստացել, ինքը ուզում էր այդ ամեն ինչը ինքը տար իր տղային։ Չհասցրեց, որդին էլ ինչպես անհայր կմեծանա։ Պապա, վավակ Ալինա, մամա։ Չհասցրեց նաև մյուս երազանքը կատարել, իր տունն ունենալ, թեկուզ փոքր, բայց լցված մեծ սիրով, որ Վահագն ու Ալինան իրենց սենյակն ունենան, որ էլ պարբերաբար հասցե չփոխեն։ Հիմա ընտանիքի հերթական հասցեն քաղաք Աբովյանն է, իսկ Գևորգի տունը Երաբլուրը։